Խոսքը ասեք, անցնենք հարցերի։ Բարև ձեզ։ Երեկվա ՀԵՑ-ՊԲ տնօրենների խորհրդի նախագահի հայտարարության վերաբերյալ ձեզ հայտնեմ, որ օգոստոսի 6-ին գրություն է ուղարկվել հանձնաժողով էներգոբալանսի բաշխման արդյունքում առաջացած 3,6 միլիարդ դրամը օգտագործելու համար, որպեսզի սակագինը իջնի, ինչին կարճ ասած մերժում էր եկել պատասխան նամակով, այնտեղ ինչ որ հիմնավորում էր բերվել, որ դե ընդամենը 6 ամիս է անցել, հաջորդ 6 ամսում հնարավոր են այնպիսի վիճակ, հնարավոր է այնպիսի վիճակ, որ հակառակ էֆեկտը լինի, այդ իսկ պատճառով չենք անում։ Ես այդ մտքի հետ համաձայն չեմ։ Առաջինը, որ հանձնաժողովը ամենալավը տիրապետելով ընդհանրապես էներգոբալանսին չէր կարող այդպիսի հայտարարություն անել, չհաշված իհարկե ֆորս մաժորները, որոնք կարող են լինել անընդհատ։ Երկրորդը, դրա տակ տեսնում եմ քաղաքական ենթատեքստ, միանշանակ, սա արդեն աներկբա է, որ իմիջիայլոց այդ առաջարկը մենք արել ենք մինչև Սամվել Կարապետյանի կալանքի տակ հայտնվելը, որպեսզի ինչ որ իրենց մտքում ունենալով այսպիսի սցենար, որպեսզի իրենք կամ իրենք փորձեն դա անել եւ վերագրել իրենց, կամ երկրորդը եղած գումարով կարողանան ընդամենը զսպել սակագնի աճը։ Հիմա հաշվի առնելով, որ ներողություն, նոր ես տեղեկացա, որ հանձնաժողովը պատասխանել է եւ այդ պատասխանը իրենց ենթադրում է ոչինչ, հաշվի առնելով իրենք ինչ են ասում, ասում են նամակները մուտք են եղել այդ սակագնի իջեցման եւ 12 միլիարդ ներդրումների ավելացման մասով, 12 միլիարդ ներդրումները ավելացնելը որևիցե ձևով սակագնի փոփոխություն չէր ենթադրում։ Իսկ այն մյուս մասը 3,6 միլիարդի օգտագործումը ենթադրում էր սակագնի իջեցում, եւ ինչքանով որ ես այսպես մտքով մոտարապես հաշվարկել եմ, իրենց 0,5 դրամը սուտ է, շատ ավելի շատ էր իջնում։ Այս ամեն ինչը հաշվի առնելով եւ նաեւ մի ինֆորմացիա տամ ձեզ, այս պահի դրությամբ էներգոբալանսի այդ շեղումը կազմում է մոտարապես միայն հեծի մասով 6 միլիարդ։ Ես օֆիցիալ հայտարարում եմ, որ Տաշիր կապիտալը պնդում է այս պահին կատարել սակագնի իջեցում եւ մեր ժողովրդին էլ ուղղակի տեղյակ եմ պահում, որ դա լինելու է միայն եւ միայն Տաշիր կապիտալի Սամվել Կարապետյանի շահույթի հաշվին եւ այսպես որպեսզի քաղաքական, նախընտրական ինչ որ բաներ չկառուցեն, հաշվի առնելով իրենց ունակությունները այդպիսի բաներ անելու, բերեն մի վիճակի, ասեն, տեսեք, կառավարիչը եկավ, այսպես արեց, այնպես արեց, լավ աշխատեց, որի պատճառով սակագինը իջավ։ Մենք պնդում ենք, խնդրում եմ դուք էլ մեզ աջակցեք, պնդում ենք, որպեսզի շատ արագ կատարվի այդ փոփոխությունը եւ սակագնի իջեցում տեղի ունենա, հաշվի առնելով, որ մեր ազգաբնակչությունը րոպե առաջ, օր առաջ պետք է ավելի էժան սակագնով այսպես վճարի։ Երկրորդ բանը, որ ուզում եի ձեզ ասել, մի ինֆորմացիա էլ կար կապված խոշոր հարկատուների ցուցակում։ Գիտեք, ես անգամ ինքս իմ վրա զարմանում եմ, թե ինչու եմ այսպիսի բաներին անդրադառնում։ Այսպես մանիպուլյատիվ, էժան խոսակցություններին, ասում եմ, մենք 21-րդ տեղից երկրորդ եռամսյակում իջել ենք 18-րդ տեղ։ Այն դեպքում, որ առաջին եռամսյակում հեծը եղել է 9-րդ տեղը։ Նախորդ տարի երկու եռամսյակ եղել է 18, մի եռամսյակ 12, մի եռամսյակ 19, այսինքն հարգելի հայրենակիցներ, թույլ մի տվեք ձեզ հերթական անգամ խաբեն։ Այսքանը։ Հարցերի համար արդեն հերթագրվածներ, անցնենք, խնդրեմ։ Պարոն Ղազինյան, նախ ինչ քանի դրամով էր առաջարկվում, որ հոսանքը էժանանա, եւ հիմա ՀՑԿ-ի այս որոշման, այս հայտարարության տակ եւս ինչ որ քաղաքական ենթատեքստ եք տեսնում, եւ երկրորդ հարցս, էլեկտրաէներգիայի բաշխման գործունեությունը դասվում է բնական մենաշնորհ է համարվում։ Հիմա եթե ՀՑԿ-ն նոյեմբերի 18-ին որոշի, որ պետք է հեծի լիցենզիան դադարեցնի, ինչպես է գործունեություն իրականացնելու այդ կառույցը։ Ինչպես նշեցի խոսքի սկզբում, մոտավորապես իմ հաշվարկներով մինչև 1 դրամ է անում 3,6 միլիարդը, մոտավորապես, այսպես կոնկրետ չնշեմ, բայց 0,5-ից հաստատ ավել է, հաշվի առնելով, որ արդեն 6-ից ավել միլիարդ կա էներգոբալանսի շեղումը եւ Մի կարևոր բան, առաջին նամակում հանձնաժողովի նախագահը նշում է, որ ձեզ մոտ 3,6 միլիարդ է, բայց ընդհանուր համակարգում 8,8 միլիարդ է։ Այսինքն, եթե նույն 6 ամսվա շարունակականով գնանք, մոտավորապես 18 միլիարդի կարգի, 17,6 միլիարդ, այսպես խնայողություն է լինում։ Իմ անձնական կարծիքով եւ հետևելով իշխանությունների գործելաոճին, ես կարծում եմ, որ իրենք հիմա այսպես ձգձգում են որոշակի ժամանակ անցնի, լիցենզիայից զրկեն, որից հետո հայտարարեն, որ մենք եկանք այսպես հրեշտակի թևերով եւ ժողովուրդ ջան, եկող տարվա փետրվարից սակագին իջեցնեն իրենց վերագրելով այդ ամբողջը։ Իհարկե, այսինքն նաև չհաշվարկելով, թե ինչ կարող է լինել 27 թվականում։ Այս այն մասով, որ ինչպես փորձագետներից մեկը նշել էր, գազի գնման դոլար դրամ խնայողության արդյունքում, երևի տեսել եք դուք, դոլար այդ դրամ փոփոխությունների արդյունքում մոտավորապես 20 միլիարդի տարբերություն էր տվել Գազպրոմում, վերցրել են 13 միլիարդը, այս տարի զսպել էին սակագնի աճը։ Այն դեպքում, որ այդ 20 միլիարդով հնարավոր էր գազի սակագին իջեցնել։ Ինչպես նաև, եթե բերում էին էներգետիկական համակարգ, կարող էին նաև հոսանքի սակագին իջեցնել։ Խոսքս դրա մասին է, այսինքն անընդհատ գումար են պահում իրենց պետք եղած ժամանակին դա իրենց նպատակներին ծառայեցնելու համար։ Եվ երկրորդ հարցը, ներողություն։ Ներողություն, երկրորդ հարցը, լիցենզիան զրկելուց հետո 3 ամսվա ընթացքում պետք է արվի առաջարկ սեփականատիրոջը, չհամաձայնելու կամ անգործություն ցուցաբերելու, չպատասխանելու դեպքում արդեն պետք է, ըստ ինձ, այդտեղ էներգետիկայի մասին օրենքը շատ իրենց ձևով է գրված, այսինքն ոչ շատ հասկացվող, 60 հոդվածի համաձայն այնտեղ գերակա շահի խնդիր պետք է ճանաչվի եւ բնականաբար վճարվի, կրկնում եմ, գերակա շահի օրենքով շուկայական արժեք գումարած 15%։ Այդպես է գերակա շահը ճանաչվում, պետությունը գերակա շահ այդպես է ճանաչում։ Անկախ գնահատող, այո, անկախ գնահատողի կողմից տրված, ուրեմն գնահատական պլյուս 15% սեփականատիրոջը պետք է վճարվի։ Ես առաջին օրվանից դեռևս վարույթը չէր նախաձեռնվել, ես ժողովրդին տեղեկացրել եմ, ինքս իմ խղճի առաջ հանգիստ եմ սեփականատիրոջ կողմից էլ, որ ժողովուրդ ջան, մի քանի 100 միլիոն դոլար պետությունը պետք է վարկերը տեղափոխի իր վրա, այսինքն պետական երաշխիք տա, որը արդեն հանդիսանում է պետական պարտք, դառնում է, գումարվում է պետական պարտքին, եւ մի քանի 100 միլիոն դոլարը պետք է վճարի սեփականատիրոջը։ Մեր պաշտոնյաները շատ խելոք լուրջ դեմքով ասում են՝ մենք գումարն ունենք, բյուջեն եւ այլ եւ այլ, բայց անգամ արտաքին պարտք ներգրավելու դեպքում էլ մենք բոլորս ենք դա վճարելու, ինչպես այսօրվա եղած արտաքին պարտքը։ Բայց եթե որպես այդպիսին լիցենզիան կորցնում է, ո՞վ է, որ ընկերությունն է այդ հոսանքը բաշխելու, եթե մենաշնորհ կա։ Կառավարիչը։ Հանձնաժողովի նախագահը նշանակում է կառավարիչ, կարող է նշանակել նույն կառավարչին մինչև այդ գործընթացի ավարտը։ Եվ իմիջիայլոց ձեզ ասեմ, ըստ այսպես շատ հավաստի հասած ինֆորմացիաների, այն սկզբնական գալու ժամանակ համապատասխան սուբյեկտն ասում էր՝ ես 3 ամսից գնալու եմ, ներքին խոսակցություններ եմ ասում, հիմա ըստ երևույթին հարմարվել է, հանուն Հայաստանի Հանրապետության իր նախկին ստացած աշխատավարձից 6-7 անգամ ավել ստանալուն ու ըստ ինձ նաև ինքն էլ նշանակվելու է։ Հիմա դուք կարող եք մտածել, ինչի եմ ես պես կարծում, ես ներքին Աստված տա սխալվեմ, բայց ներքին համոզմունք ունեմ, որ իրենք այս նիստով լիցենզիայից զրկելու են, որովհետև կա քաղաքական պատվեր եւ համոզված ներքին նորից համոզմունք ունեմ, որ այդ որոշումը անգամ հանձնաժողովի անդամները չեն գրելու։ Իրենց գրված տրվելու է, իրենք էլ խելոք դա անելու են, բայց դա իրենց չի փրկում այնքանով, որ իրենց ձեռքով է դա արվում։ Այսինքն վաղը մյուս օր այդ նույն ասույթը չլինի, գիտեք, դե մենք ինչ անենք, դե ընտանիք ենք պահում, դե ստիպեցին եւ այլն։ 24 минут, շնորհակալություն։ Պարոն Ղազինյան, դեռ ամիսներ առաջ Համալոս Պետրոսյանը 24 News-ի հետ զրույցում անդրադառնալով մեր այն հարցին, որ 2026 թվականի ընտրություններին ընդառաջ պատրաստվում են Եվրոպայից վարկ վերցնել եւ սուբսիդավորելով գնի իջեցման գնալ էլեկտրաէներգիայի, նա խելամիտ չհամարեց եւ ասաց, որ կառավարությունը նման քայլի չի գնա անդրադառնալով քաղաքական գործոնին, եւ առանց վարկ վերցնելու հնարավոր է գնի իջեցման գնալ, եթե իրենք փորձեն 2026 թվականի ընտրություններից առաջ։ Մեր առաջարկը այդ ժամանակ որ եղել է այդ գնաիջեցման, այսինքն դա եղել է մեր շահույթի հաշվին։ Մենք ասել ենք մեր շահույթի հաշվին այսքան իջեցրեք։ Իհարկե հնարավոր է, բայց այստեղ ազնվություն է պետք ունենալ եւ գոնե ասել, թե ում հաշվին են իջեցնում։ Ինչ վերաբերում է ընտրություններից առաջ իրենք ամեն ինչ անելու են, ամեն ինչ։ Հիմա դուք հավատում եք մի անձի, որի ոնց ասեմ, այն քաղաքական ուժին, որի ինքը մասնակցում է, գիտեք, ասածներին պետք է հավատալ, այսինքն նշանակում է, որ այսօր մի բան կասեն, վաղ ուրիշ բան կասեն, այդ նույն այսպես սերիայից էլ հայտարարություններ են գցում, որ Մասիսում հայտնաբերվեցին, չգիտեմ, 870 հազար արևային պահած բաժանորդներից, այսպես ասած, չմուտքագրված էլեկտրոէներգիա, 820 հազար, եթե չեմ սխալվում, Արտաշատում։ Ես ճիշտն ասած մի քանի օր սպասում էի, ուզում էի հասկանալ սրանց ազնվությունը ինչքան անազնիվ են, էլի, առանց անձնական վիրավորանք եմ ասում, չեմ ուզում այդ դաշտ մտնել, բայց Մասիսում իրենց հայտարարած թվից, եթե չեմ սխալվում, հաստատվել է ընդամենը 120 հազարը, եւ իրենք անգամ չեն կարողանում ազնվություն ունենալ հայտարարել ժողովրդին, որ ժողովուրդ ջան, էս մենք սխալ ենք արել, մեր աշխատակիցների սխալի արդյունքում թիվը շատ ենք ասել, եւ կապված, չեմ սենց հարցերը բացում, որովհետեւ իրենք շատ բաներ են ասել, դրանց էլ եմ փորձում անդրադառնալ, կապված արևայինների հետ մի շատ զարմացնող արարք էին արել իրենց այս հայտարարության մեջ, նշել էին, որ չենք կարող դա ասել մինչեւ մայիսի 1-ն է եղել, թե ոչ, հաշվի առնելով, որ մայիսի 1-ին մենք տարի ենք ամփոփում, այսպես սալդոյով բալանս ենք անում, թե ինչքան ունի բաժանորդը, ինչքան պետք է վճարվի, եւ հաշվի առնելով մեր փորձը, որ 1500 բաժանորդ չէր կարող ուղղակի չբողոքել իր տարվա բալանսի հետ կապված, ունեմ համոզմունք եւ կարող եմ ամենայն պատասխանությամբ հայտարարել, որ դրա 90 եւ ավել տոկոսը եղել է իրենց ժամանակ։ Եւ մի բան էլ հաստատող, շատ չերկարացնեմ, մի բան էլ հաստատող դրան, որ մեր ժամանակ, օրինակ, իմ ղեկավարած ժամանակ, իմ աշխատած ժամանակ մի քանի հազար, ուսումնասիրում ենք, տեսուչը սխալվել է թե ոչ, հավելագրում անող տեսուչը կամ հակառակը կիլովատ վաճառող պահող տեսուչը հեռացվում էր աշխատանքից։ Հիմա անցել է արդեն ինչքան, չգիտեմ, մի ամիս, ով է հեռացվել ՀԵՑ-ից։ Տեսուչները, որոնք անմիջական կատարողներն էին, արդյոք հեռացվել են։ Իսկ դա արդեն գալիս է ապացուցելու, որ իրենց ցուցումով արված է, այդ իսկ պատճառով չեն ազատելու։ Եթե ճիշտ են, թող այդ 40, 50, 60 տեսուչին, ովքեր դրա մեջ մասնակից են եղել, ազատեն։ Ինչ եղան դատախազության գործեր։ Ամեն օր գործ են ուղարկում դատախազություն։ Ում են կանչել լսել, ինչ են արել։ Այս շոուն ընդամենը ժողովրդին փորձեն, ժողովրդի աչքում Սամվել Կարապետյանին այսպես, նու, իր բարի համբավը փչացնեն, լավ, սենց մեղմ ասեմ։